Հյուրընկալել ենք Սեդրակ Պալյանին, հա, Երուսաղեմի հայկական համայնքի ակտիվիստներից մեկին։ Հայ համայնքը Երուսաղեմի ամենայն ուժեղ համայնքներից է։ Ինչ վերաբերվում է հայոց ցեղասպանության ճանաչման, այդ գծով էլ մենք արդեն վարժված ենք, ցավոք, նորից այդ լուրը պարզվում է, որ չի լինելու։ Որ երրորդ անգամն է, որ Իսրայելը որոշում է այդ հարցը բարձրաձայնել եւ 2000 թվից արդեն այս, ոնց ասեմ, այս կինոն գնում է։ Պարբերաբար տենց կարդում ենք, տեսնում ենք, լսում ենք հայտարարությունների մակարդակով։ Այո, դուք լսում եք, մենք էլ գնում ենք Քնեսետ, գնում ենք խորհրդարան եւ միանգամից պարզվում է, որ չի քննարկվելու նյութը։ Այսինքն այս անգամ էլ տենց եղավ, թե այս անգամ նաև ուրիշ ենթատեքստ կար, որ կան աշխարհի լրատվամիջոցները, լինեն հայկական Հայաստանի կամ Սփյուռքի, միշտ էլ սխալ ձևով են ներկայացնում։ Կա լրատվամիջոցներ, որ նույնիսկ ասել են Իսրայելը ճանաչել է։ Հաարից թերթը իսրայելյան պարզաբանեց, որ ինչ որ Ադրբեջանի կողմից ջնջումներ եղած էին։